Հարգելի, հարգելի ժողովուրդ ջան, ընկերներ ջան, հիմա գտնվում ենք կենտրոն բաժանմունքում, ոստիկանության բաժանմունքում, քանզի մի քանի 40 րոպե առաջ անհայտ անձանց կողմից առևանգվեց Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Էդուարդ Բաբայանը, եւ մինչ հիմա պարզ չի, թե ով է առևանգել եւ ինչու։ Եկել ենք ոստիկանություն, ունենք տեղեկություն, որ այստեղ է պարոն Բաբայանը։ Առայժմ ոստիկանությունը խոչընդոտում է, խախտելով ըստ էության Հայաստանի Հանրապետության օրենքը, որ ազգային ժողովի պատգամավորները այցելեն պարոն Բաբայանը, եթե իհարկե պարոն Բաբայանը այստեղ է։ Հիշեցնեմ, որ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավորները ունեն անհերքելի և անխոչընդոտ ելքու մուտք բոլոր այն հիմնարկները և ուժային կառույցները, որոնք գործում են ՀՀ Հանրապետության տարածքում։ Մի խոսքով, օրինազանցությունները շարունակվում են, ռեպրեսիաները շարունակվում են, մենք այստեղ ենք և այստեղից դուրս չենք գա, միչև չհասկանանք, թե ով է առևանգել մեր գործընկեր պարոն Բաբայանին։